Բարևներս աշխարհի ամենասիրուն ու ամենաբարի կանանց ու աղջիկներին, սիրելիներս, այսօր ալիքում շատ մեծ պահանջարկ ունեցող ու սպասված խոլովակ է մազերի խնամքի մասին։ Բոլոր նրանց, ովքեր հետաքրքրում է այս խնդիրը, շնորհավորում եմ, վիդեոն վերջապես ձեզ համար նկարվեց, իսկ ում այս թեման չի հետաքրքրի, կխնդրեմ, որ համբերատար սպասեք հաջորդ վիդեոին։ Ուրեմ, ալիքի բացման առաջին իսկ օրվանից ես ստանում եմ ամենատարբեր հաղորդագրությունները վերաբերվող մազերին, թե ինչով եմ ես լվանում, ինչպես եմ խնամում և թե ինչով է պայմանավորված իմ երկար ու առողջ մազեր ունենալը։ Նախ, մինչև բուն կետերին անցնելը, կուզեի ձեզ հետ կիսվել իմ այս վերջին մի տարվա մազերի աճման էվոլյուցիայով, սենց ասեմ, որովհետև ուղիղ մի տարի առաջ ես ունեի անհամեմատ կարճ մազեր։ Ինչի համար, որովհետև անցած տարի ամռանը ես մազերս թարմացնելու նպատակով որոշեցի մի քիչ ծայրերից կտրեմ, իսկ վարսահարդարը կեսից կտրեց մազերս, մոտավորապես այսքան։ Ես չեմ չափազանցնում, նկարներ կտեղադրեմ հիմա, ցավոք կոնկրետ մազերիս նկարները կաշխատեմ գտնել իհարկե, հիշում եմ, որ մի նկար էի արել հետևից, այդպես որ երևար, թե մազերս ինչքան կարճա ու բոլորը զարմացել էին, որպեսզի ուղարկեի հերթով, որ ծանոթներս, ընկերիներս տեսնեին, այդպես բոլորը շատ զարմացել էին, որովհետև ես միշտ ունեցել եմ երկար մազեր, ու իմ համար ուղղակի շոկ էր, գիտեք, այնպես չէր, որ ես որոշել էի մազերս կարճացնել, ես ուղղակի որոշել էի մազերս թարմացնել ու երբ որ վերկացա ու տեսա, որ մազերիս կեսը չկա, այդ ուղղակի իմ համար շոկ էր ու մի քանի օր ես այդ փաստը շատ ծանր էի տանում, աշխատում էի տնից դուրս չգալ, որովհետև իմ մազերը շատ խիտ են ու կարճ կտրվածքի դեպքում մոտավորապես այսքան, պատկերացրեք իրանք ինչքան ավելի ես ասենց վոլյումը ավելի բարձր է լինում, հիմա քանի որ երկար ինքը ծանրությունից ավելի նստում է ու ավելի քիչ է երևում, բայց կարճ ժամանակ իրան վերահսկելը մի քիչ ավելի դժվար է։ Դրա համար աշխատում էի քիչ տանից դուրս գալ, ընդհանրապես մազերս ոչ ֆենել, ոչ մի բան չանել, ուղղակի ժամանակ առ ժամանակ լվանալ ու թողնել հանգիստ, որպեսզի ինչքան հնարավոր է արագ երկարին։ Ուրեմ, այստեղ դնեմ նկարները, տեսեք թե ինչ տեսք ունեին մազերս կտրելուց առաջ և կտրելուց հետո, սրանք մոտավորապես 1-2 ամիս կտրելուց հետո նկարներ են, որովհետև արդեն ասցի այդ ընթացքում առանձնապես ոչ տանից դուրս եմ եկել, ոչ էլ ինչ-որ նկարներ եմ արել, սրանք արդեն 1-2-3 ամիս հետո արված նկարներ են, որտեղ պարզ երևում է, թե իմ մազերը ինչքան կարճ են։ Եվ ընդամենը մի տարվա ընթացքում ինձ հաջողվեց մազերս բերել նախկին չափի, թե ինչպես կիմանալ հենց հիմա։ Ուրեմն, ես ստեղ արել եմ նշումներ իմ նոթատետրի մեջ, գայանեն ինչպես տեսնում եք ներքևի մասում, ուղղս բզել է, մի քանի կետ եմ ուղղակի առանձնացրել, որ խոսելու ընթացքում ոչ մի կարևոր բան չմոռանամ, և սկսենք առաջին և ամենակարևոր կետից։ Ուրեմ, բոլորին, երբ հետաքրքրում ամազերի խնամքը, չգիտես ինչի, իրենք ինձ միշտ հարցնում են, ինչով ես լվանում մազերդ, միշտ այդ հարցն է հնչում, ինչով ես լվանում մազերդ, երբեք ու ոչ մեկ ինձ չի հարցրել, ինչպես ես լվանում մազերդ, կամ չափատը քանի անգամ, կամ նմանատիպ ուրիշ հարցեր, միշտ մարդկանց թվում է, որ եթե դու ունես ինչ-որ սիրուն որակյալ մազեր, դա որևէ նյութի, չգիտեմ, հեղուկի, ինչ-որ խնամքի միջոցի արդյունք է, ոչ թե ավելի սովորական ինչ-որ բանի։ Դրա համար առաջին կետը մազերը ճիշտ ժամանակին լվանալու մասին է։ Սիրելիներս, վստահ եմ, որ ձեզանից շատ-շատերը ձեր մազերը լվանում եք շաբաթական մի քանի անգամ։ Կան շատ ավելի վատ դեպքեր, երբ կանայք աղջիկները լվանում են իրենց մազերը ամեն օր, ինչը ուղղակի սարսափելի է ձեր իսկ մազերի որակի համար։ Իհարկե, եթե դուք ունեք կարճ մազեր և ձեզ չի խանգարում ամեն օր լվանալ, չորացնել, չգիտեմ, ինչ որ անում եք ձեր մազերը, խնդրեմ, եթե ձեզ դա ձեռում դու է, ոչինչ ասել չեմ կարող, խոսքս վերաբերվում է կոնկրետ այն մասին, այն խմբին աղջիկների, ովքեր ուզում են ունենալ ավելի երկար ու առողջ մազեր, բայց շարունակում են իրենց մազերը լվանալ ամեն օր։ Հարգելիներս, լավագույն տարբերակը ձեր մազերի համար դրանք լվանալ շաբաթը 1 անգամ,
Այո, դուք ճիշտ լսեցիք, 7 օրը 1. Եթե չեք կարող լվանալ 7 օրը 1, աշխատեք գոնե 6 օրը 1, 5 օրը 1, լավ 4 օրը 1, բայց ավելի հաճախ խորհուրդ չեմ տա, որ լվանաք ձեր մազերը։ Ես լսել եմ այնպիսի կարծիքներ ժամանակի ընթացքում, որ լավ է մազերը հաճախ լվանալը, որ իբր երբ ավելի հաճախ ջրում ես, այսպես ասած, մազերը, թրջում ես, լվանում ես, դա աճին ավելի նպաստում է, քան խանգարում։ Ուզում եմ ասեմ, որ դա ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը, ու եթե մինչ այսօր այդպես էիք մտածում ու շարունակում եք հաճախ լվանալ ձեր մազերը, դադարեցրեք, որովհետև ավելի վատ բան անել ձեր մազերի համար դուք չեք կարող։ Իսկ պարզա բոլորի համար, որ ոչ մեկս չենք ծնվում յուղոտ մազերով։ Կարող ենք ծնվել խիտ մազածածկույթով, կարող ենք ծնվել նոսր մազերով, բայց ծնվել յուղոտ մազերով, ի ծնե ունենալ յուղոտ մազեր, ոչ մեկս էլ չենք ծնվում այդպիսի վատ որակի մազերով։ Մենք ժամանակի ընթացքում մեր խնամքի միջոցների և ձևերի արդյունքում մեր մազերը դարձնում ենք ավելի շատ որակով կամ ավելի քիչ որակով։ Այս է դեպքերից մեկն է, երբ աղջիկները ինչ-ինչ պատճառներով սկսում են ավելի հաճախակի լվանալ մազերը, եւ արդյունքում հասնում են մի կետի, որ առավոտյան լվանում են, երեկոյան յուղոտվում են։ Դա նշանակում է, որ նույն պրոցեսը պետք է կրկնել ամեն օր։ Դա ինչ-որ անդառնալի երևույթ չի, ու դրանից էլ հետ քայլ անելու տեղ կա, եւ եթե ուզում եք ունենալ առողջ մազեր, հենց այսօրվանից կարող եք քիչ-քիչ նվազեցնել ձեր մազեր լվանալու քանակը։ Եթե ամեն օր եք լվանում, այսօրվանից լվացեք օրը մեջ։ Մի փոքր ժամանակ թող անցնի, լվացեք 2 օրը մեջ, 3 օրը մեջ, 4 օրը մեջ ու այդպես շարունակ։ Հիմա իմ մազերն եմ ուզում ձեզ ցույց տամ։ Ես դիտմամբ իմ մազերը 3-5 օր ամենաուշը պետքա լվանայի։ Ես իմ մազերը լվանում եմ շաբաթական ընդամենը 1 անգամ ու ֆենում եմ մի անգամ։ Հիմա ուզում եմ ձեզ ցույց տամ իմ մազերը, որոնք ես լվացել եմ նախորդ, լավ չեմ հիշում, 4-7-ի երեկոյան եմ լվացել, թե 5-7-ի առավոտյան, եթե չեմ սխալվում, 4-7-ի երեկոյան, ու այսօր հաջորդ շաբաթվա 5-7-ին է, դա նշանակում է, որ իմ մազերը չի լվացվել 7 օր ու ավել։ Խնդրում եմ մի հատ նայեք իմ մազերը, սա նրանց համար եմ ցույց տալիս, ովքեր որ հիմա կասեն, օ, զզվելի է, հնարավոր չի 7 օր մազերը չլվանալ, բնականաբար այս հատվածս արդեն բավականին յուղոտ է, ու ես հաստատ այսօր չեմ պատրաստվում մազերս փռած ինչ-որ տեղ գնալ, բայց եթե ես մազերս կապեմ, եթե դուք նայեք այս մասերին, դուք ոչ մեկ չի նկատի, որ իմ մազերը օրինակ 6-7 օր չի լվացվել։ Խնդրում եմ նայեք, եթե ես սխալվում եմ, մեկնաբանություններում գրեք։ Իմ կյանքում էլ եղել է ժամանակահատված 3-4 տարի մոտավորապես, երբ ես լվացել եմ իմ մազերը ոչ թե շաբաթական մի անգամ, այլ 2, որովհետև այդ ընթացքում ես սովորում էի, ամեն առավոտ գնում էի դասի, ու այդ ժամանակ իմ մազերը մշտապես թափված էին, եւ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ թափված մազերը շատ ավելի արագ ու հեշտ են կեղտոտվում, յուղոտվում, քան կապած մազերը։ Դրա համար ես բնականաբար չէի կարող շաբաթը 7 օր թափել մազերս առանց լվանալու, ես լվանում էի 4-7-ի շաբաթ, ոչ ավել, այդ 2 անգամն էլ է շատ, ու ես կարող եմ վստահ ասել, որ այն ժամանակ մազերս ունեին ավելի վատ որակ, քան հիմա, երբ ես լվանում եմ շաբաթական մի անգամ։ Երբ որ դու սովորեցնում ես քո օրգանիզմին, մազերին ինչ-որ ռեժիմի, այսինքն եթե դու իրեն սովորացնում ես, որ պետք է լվանա շաբաթը 7 անգամ, ինքը սովորում է դրան, որ ինքը լվացվելու է շաբաթը 7 անգամ։ Եթե սովորեցնում եք, որ ամեն օր պետք է լվացվի, ինքը սովորում է, որ ամեն օր պետք է իրան լվանակ։ Դրա համար ինչքան հնարավոր է իմ առաջին ու ամենակարևոր խորհուրդը, մի քիչ երկար խոսեցի սրա մասին, որովհետև սա ամենակարևորն է, ու եթե այսօրվանից աշխատեք նվազեցնել ձեր մազերի լվանալու քանակը, վստահեցնում եմ, որ դուք կունենաք ցանկալի արդյունք։ Ձեր մազերը կլինեն ավելի երկար ու ավելի որակյալ, իսկ քիչ լվանալը իրենից ենթադրում է նաև քիչ ֆենել։ Եթե դուք առաջ լվանում էիք շաբաթը 3 անգամ ու ֆենում էիք 3 անգամ, հիմա աշխատեք լվանալ 2 անգամ ու ֆենել 2 անգամ, իսկ հետո համապատասխանաբար 1 անգամ։ Այնուհետև ճիշտ լվանալու ժամանակը իմացանք, ինչքան է պետք լվանալ։
Հիմա անդրադառնանք նրան, թե ինչպես է պետք լվանալ։ Սա էլ մի ուրիշ հարց է, որը էլի ոչ մեկ չի տալիս երբեք, ինչպես ես լվանում մազերդ։ Միշտ հարցնում են, քանի անգամ է շամպուն տալիս։ Հարգելիներս, ես իմ այս գլխի մի տոննա մազերին տալիս եմ շամպուն ընդամենը մի անգամ։ Իհարկե, իմ մազերը չափազանց շատ են ու երկար, բնականաբար ես այդ մի անգամով կարող եմ ամենքան շամպուն, որով դուք մի շաբաթ ձեր գլուխ կլվանաք, բայց ուզում եմ ասեմ, որ կարիք չկա ուղղակի մի անգամից ավել 2-3 անգամ ինչ-որ հեղուկ լցնել գլխիդ ու լվանալ, եթե դու մի անգամ լցնելով կարող ես նորմալ լվանալ մազերդ գլխամաշկդ։ Ինչպես լվանանք մազերը, ուրեմն խորհուրդ եմ տալիս բոլորին, լողանալու ընթացքում երբ հերթը հասնում է մազերը լվանալու, սիրելիներս, անջատեք ջուրը եւ մոտավորապես 1-2 րոպե, ոչ շատ երկար։ Սենց որ ասում եմ 1 րոպե, թվում է մի քանի վայրկյան, բայց իրականում եթե դուք սկսեք 1 րոպե շարունակ մերսել ձեր գլուխը փրփուրով, կզգաք, թե ինչքան լավ է մաքրվում ձեր գլուխը։ Ընդհանրապես 1 րոպե անջատեք ջուրը, ինչի համար եմ ասում անջատեք, որովհետեւ երբ որ ջուրը անջատված չի, մենք անթադ կարող ենք մտածենք արագ-արագ-արագ կսեմ, արագ փրփուրը, մի խոսքով, սենց փրփրի արագ ու լվանամ, որովհետև ջուրը հոսում է, երես ոչ մի բան չեմ անում։ Դրա համար այդ վատ զգացողությունից խուսափելու համար ուղղակի 1 րոպեով անջատեք ջուրը եւ հանգիստ լվացեք ձեր գլուխը, մերսեք գլխամաշկը, որովհետև գլխամաշկի մերսումը եւս շատ-շատ կարեւոր է մազերի աճի համար։ Ուրեմն ինձ միշտ թվում էր տարիներ շարունակ, որ ինձ թվում է բոլորիս մոտ էլ զգացողությունը եղել է, որ երբ մենք գնում ենք վարսահարդարի մոտ, դրանից հետո մենք զգում ենք, որ մեր մազերի բորակը մի քիչ ավելի լավն է, ու ինձ միշտ թվացել է, որ դա վարսավիրանոցի, չգիտես ինչու, լավ ավելի բորակյալ, ավելի թանկարժեք հեղուկի արդյունքն է։ Բայց վերջին շրջանում եկել եմ այն եզրահանգմանը, որ դա ոչ թե այն հեղուկից է, ինչով լվանում են մեր մազերը վարսավիրանոցում, այլ նրանից, թե ինչպես են լվանում։ Եթե ուշադրություն դարձնեք, կտեսնեք, որ ցանկացած վարսահարդար ձեր մազերը լվանում է շատ մանրակրկիտ կերպով, ամբողջ մատները, ամբողջ ճես գլխամաշկը մերսելով ու բավականին մանրակրկիտ կերպով, այսինքն ինքը արագ-արագ չի ուղակի փրփուրը քսում, մի հատ sense փրփրի ու լվանա, չէ, ինքը մանր ամեն մասը ձեր գլխի լվանում է, մազերը եւ այլն։ Ուզում եմ ասել, որ եթե ձեր մտքով էլ է երբևէ անցել, որ բարսահարդարները այնպես են լվանում ու ֆենում մեր մազերը, որ դրանց որակը ավելի լավն է լինում, քան երբ մենք այդ նույն process-ը անում ենք տանը, դա նրանից է, թե նրանք ինչպես են մանրակրկտորեն լվանում մեր մազերը։ Երրորդը, այս ընթացքում խոսեցի գլխամաշկի մերսման մասին, ուզում եմ ասել, որ գլխամաշկը կարելի է մերսել ոչ միայն լվանալու ընթացքում, այլ նաև այս ժամանակ, շաբաթվա ցանկացած օր, չեմ ասի ամեն օր, որովհետև դա խելքին մոտ չի ու նույնիսկ ես դա չեմ անում, ժամանակ առ ժամանակ կարող եք վերցնել այն սանրը, որով սանրում եք ձեր մազերը, եւ այն օրը, երբ պիտի լվանաք մազերը արդեն, երբ նստած չգիտեմ, ինչ որ հեռուստասերիալ եք նայում կամ ձեր սիրելի բլոգը կամ ինչ որ հաղորդում, վերցրեք ձեր սանրը ու մանրակրկի ձևով սանրեք ձեր մազերը, արմատից մինչև ծայրը, ու խորտ կտամ, որ լավ սեղմեք սանրը ձեր գլխին ու մի լավ մերսեք, ու այսպես մերսող շարժումներով մի լավ սանրեք մազերը։ Դրանից հետո կնկատեք, որ ձեր մազերը միանգամից սարսափելի կյուղոտվեն, ինչի համար, որովհետև երբ մազարմատները յուղոտվում են սանրելու ընթացքում, երբ դուք այս տեսակ շարժումներով սկսեք սանրել մազերը, յուղը արմատից քիչեցնեք մինչև ծայրերը։ Ուզում եմ ասել, որ դա սարսափելի չի, ասեմ ավելին, շատ էլ լավ ազդեցություն կարող է ունենալ ձեր մազերի որակի վրա, որովհետև ընդունված կարծիքա չէ, որ միշտ ցանկացած տեսակի բնական յուղերը օգտակար են մազի որակի եւ աճի համար։ Հիմա, ինչի՞ է մեզ թվում, որ այն յուղը, որը արտադրում է մեր գլխամաշկը, լավ չի մեր մազերի համար։ Ասեմ հակառակը, շատ էլ լավ է, եւ այն յուղը, որը արտադրվում է մեր իսկ մաշկի կողմից,
պաշտպանիչ ռեակցիայա կատարում մազերի համար, որպիսի մազերը չվնասվեն տարբեր արտաքին ինչ-որ ազդակների արդյունքում։ Դա չի նշանակում, որ պետք է մազերը թողնել յուղոտ օրեր շարունակ ու ասել, որ դա պաշտպանիչ ռեակցիա է, ուղղակի ուզում եմ ասել, որ եթե սանրը վերցնեք ու սանրելով այդ արմատի յուղը իջեցնեք ծայրերին, մի փոքր այդպես մերսեք ձեր գլուխը, դա նույնպես շատ լավ ազդեցություն կունենա ձեր մազերի վրա։ Արեք այդ պրոցեդուրան շաբաթական մի անգամ կամ ամիսը գոնե երկու անգամ, վստահ եմ կզգաք էլի տարբերություն, թե ինչքան ավելի լավ ու ավելի արագ կաճեն ձեր մազերը, բացի դրանից, որ կունենաք հրաշալի գլխի մերսում, որը ուղղակի շատ հաճելի է։ Փորձեք ու վստահ եմ, որ չեք փոշմանի, գլխաց հավելել չեք ունենա, շատ հաճելի է։ Իրոք, երբ որ դու սենց արագ-արագ չես սանրում, այն որ ամեն առավոտ պարտականություն ես կատարում մազերը փոկելով, այլ ուղղակի նստած ինչ-որ բան ես վայելում կամ ոչինչ էլ չես անում, կենտրոնացած ուղղակի մի քանի րոպե շարունակ խնամքով լավ սանրում ես մազերդ և մերսում ես գլխամաշկդ։ Այսքանը երրորդ կետի մասին, անցնենք առաջ, ինչի մասին ենք խոսելու հաջորդի, այսրա մեր մազերի համար մեկ թշնամու։ Եթե ուզում եք ունենալ որակյալ և երկար մազեր, մոռացեք սրա մասին։ Ինչի համար մոռացեք, հիմա կասեք դու էլ ունես, ես ունեմ, բայց ես արդեն մի անգամ նախորդ վիդեոներից մեկում ասել եմ, որ սա ես օգտագործում եմ հատուկ արդների ժամանակ։ Ամեն օր սա օգտագործել և հույս ունենալ ու երազել, որ դու կունենաք երկար և որակով մազեր, ցավում եմ, բայց հնարավոր չէ, որովհետև սրանից ավելի շատ մեր մազերը ոչինչ չի վնասում։ Ես այս արդուկը օգտագործում եմ հատուկ առիթների ժամանակ, դա կարալինի ամիսը մի անգամ, երկու ամիսը, չգիտեմ, երեք անգամ, չեմ կարող հստակ, կարողա մի շաբաթվա մեջ երկու անգամ օգտագործեմ ու հետո ամիսներով չօգտագործեմ, հնարավորինս քիչ, հասկանալով, որ դա վնասա մեր մազերին։ Հիմա եթե կգտնվեն աղջիկներ, ովքեր կասեն, բայց սրանով հեշտ է, մյուս ֆենով չի ստացվում, ավելի դժվար է, սիրելիներս, դժվար, անհնարին ոչ մի բան չկա։ Եթե ես կարողացել եմ 14-15 տարեկանում իմ այսքան մազերը նորմալ ֆենով ֆենել, դուք էլ կարող եք, ուղղակի պետքա, որ ձեր ձեռքը սովորի այդ պրոցեսին։ Հավատացեք, ժամանակի ընթացքում, եթե առաջին անգամ կտևի 40 րոպե, հետո կտևի 30, 25, 20, 15, 10 ու այդպես շարունակ, իմ մազերը ֆենելը, այսինքն ուղիղ տևում է ընդամենը 20 րոպե իմ դեպքում։ Ես չեմ սիրում, երբ որ ուրիշներն են ֆենում իմ մազերը, որովհետև քանի որ դրանք շատ-շատ են, ուրիշները ֆենում են շատ ավելի երկար, 40 րոպե ու ավել, դա ինձ արթերի վրա ազդում է, երբ որ ես գիտեմ, որ ես ավելի արագ կարող եմ դա անել ու անցնել ինչ-որ ուրիշ բանի, ես նյարդայնանում եմ, երբ իմ կյանքից պետք է անցնի 40-45 րոպե, որ ինչ-որ մեկը ֆենի իմ մազերը, ասածս ինչա, անհնարին ոչ մի բան չկա, փորձեք այսօրվանից ֆենել ձեր մազերը սովորական մազի ֆենով։ Բայց դա չի նշանակում, որ շաբաթը 3 անգամ ձեր մազերը նրանով ֆենելը, բնականաբար ավելի քիչ կվնասի, քան սա, բայց նա էլ լավ չի, աշխատեք ինչքան հնարավոր է քիչ։ Եթե կարող եք ձեզ թույլ տալ ժամանակ առ ժամանակ, ձեր արցակուրտների ժամանակ, այն ընթացքում, երբ տանն եք, չեք աշխատում, եթե կարող եք չլվանալ մազերը թեկուզ մի օր ավել, խնդրում եմ մի լվացեք, ինչքան ուշուշ լվանաք, այնքան ուշուշ կյուղոտվի ու այնքան ավելի կլավանա ձեր մազերի որակը։ Քանի որ ինչպես մենք ունենք հանգստի կարիք մեր օրգանիզմը ունի, այնպես էլ ունեն հանգստի կարիք մեր մազերը։ Եթե օրինակ ամբողջ տարին կլոր աշխատում եք, անթատ պետք է ունենաք լավ տեսք, հարդարված մազեր, խնդիր չկա։ Ունեք ձմեռային արցակուրտ, ունեք ամառային արցակուրտ, աշխատեք այդ ընթացքում հանգիստ տալ նաև ձեր մազերին, ուղղակի լվացեք շաբաթական մի անգամ ու ոչինչ մի արեք իրենց հետ։ Անցնենք հաջորդ կետին, որը վերաբերվում է ամենատարբեր հեղուկներին մազերը լվանալու։ Քանի որ ինձ շատ հաճախատրվում ես հարցը, թե ես ինչով եմ լվանում մազերս, ուզում եմ մեկը միշտ պարզ լինի բոլորի համար։ Ես 24 տարեկան եմ և իմ կյանքի ոչ մի փուլում ես չեմ օգտագործել կոնկրետ ինչ-որ հեղուկ կամ նյութ մազերս լվանալու համար։ Ես ամեն խանութ գնալուց առնում եմ մի հեղուկ ու ես անկեղծ եմ ասում, ես ոչ մի տարբերություն չեմ զգում, երբ ես իմ մազերը լվանում եմ 1000 դրամանոց հեղուկով, օրինակ, և 5000,
Եվ չգիտես ինչու, շատ շատերին թվում է, թե եթե իրենք լվանան իրենց մազերը ավելի թանկ հեղուկով, դա ավելի էֆեկտիվ, ավելի լավ արդյունք է տալու, քան եթե լվանան ավելի էժանով։ Սիրելիներս, ուզում եմ բոլորս հասկանանք մեկը միշտ, որ այդ բոլոր ամենատարբեր, ամենագունավոր ու ամենասիրուն տուփիկների մեջ միևնույն աղբն է լցված, միևնույն հեղուկը, որը ուղղակի փրփուր է տալու, որպեսզի ձեր մազերը կեղտից մաքրվի։ Խոսքը չի գնում ավելի թանկ, էկոլոգիապես մաքուր հեղուկների մասին, որոնք այո միգուցե ինչ-որ չափով մի օգուտ տան ձեր մազերին, բայց այն սիրուն գունավոր ու ոչ այդքան թանկարժեք սովորական խանութներում վաճառվող հեղուկները, դրանք միևնույն հեղուկն են տարբեր գույնի տուփիկներով ու տարբեր հոտերով։ Ինչին ենք օրինակ մենք ուշադրություն դարձնում, երբ որ խանութից սովորական գնում ենք հեղուկ մազերի համար։ Առաջինը ինչ ենք անում, նայում ենք տեսքին, վրան ինչ է գրված, այն ամենատակի մի հատ կախարդական տող կա, ներկված մազերի համար, չներկված մազերի, երկար մազերի, կարճ մազերի, եւ ինչ ենք անում, հաջորդ քայլով բացում ենք ու հոտն ենք քաշում։ Ուզում եմ ասել, որ ցանկացած էկոլոգիապես մաքուր ապրանք, որը չի պարունակում ոչ մի գունաներ, չի պարունակում ոչ մի արհեստական հավելումներ, ունի սարսափելի, ասենց մի հատ անկապ տգեղ գույն եւ ահավոր վատ հոտ։ Ու ոչ մեկ հաստատ չի առնի այդ հեղուկը, եթե խանութում, ասենք, այն անուշ հոտերով շամպունների կողքին դրվի նաև դա, ինչը բավականին ավելի թանկ կարժենը։ Բնականաբար շատ լավ է, եթե հասկանում եք բաղադրությունից, եթե ուշադիր լինեք, կարթակ եւ այլն, բայց ես կոնկրետ երբեք ուշադրություն չեմ դարձրել։ Ինչը օրինակ չեմ ասի սննդի մասին։ Երբ ես խանութում գնում եմ ցանկացած տեսակի սնունդ, իմ առևտրու տևումը շատ երկար, որովհետև ես ժամերով կարամ կարդամ բաղադրությունը, նրա թե ինչ եմ առնում, ու ես կարամ ուսումնասիրեմ մի ամբողջ, ասենք, հատվածի, օրինակ քաղցրավենիքի բաժնի, հերթով բոլոր քաղցրավենիքները, որպիսի ի վիճակի լինեմ ընտրելու դրանցից լավագույնը իմ ու իմ ընտանիքի համար, բայց ինչ խոսք վերաբերվում է հեղուկներին նմանատիպ բաներին, ես ժամանակ չեմ կորցնում, որովհետև ես ուղղակի դրանից չեմ հասկանում, այսինքն ես չգիտեմ, որ նյութն է ավելի լավ իմ մազի համար, որն է ավելի վատ, որ մի հատ էլ կարդամ ու համեմատություն անեմ։ Այդ նույն principով ես չեմ կարող հիմա ձեզ խորհուրդ տալ, թե որը օգտագործեք, ուղղակի ուզում եմ ասել, որ պետք չի կենտրոնանալ նման երևույթների վրա, որոնք իրականում ես ոչինչ չեն տալու։ Կլվանաք 500 դրամանոց շամպունով, թե 10,000 դրամանոցով, եթե դուք դա սխալ եք անում, եթե դուք դա ճիշտ չեք անում, միևնույն է ունենալու եք նույն արդյունքը։ Իսկ եթե լվանակ ավելի մատչելի շամպունով, օրինակ, բայց շաբաթական մի անգամ ձեր գլխամաշկը լավ մերսելով, քիչ մնացեք ձեր մազերը այսպիսի սարքերով, բնականաբար դուք ունենալու եք ավելի առողջ մազեր։ Էնպես որ ես ոչ մի կոնկրետ ապրանքանիշի կոնկրետ հեղուկ չեմ օգտագործում եւ երբեք չեմ օգտագործել։ Նույնիսկ եղել է օր, երբ ես իմ մազերը լվացել եմ ամանի հեղուկով կամ լվացքի փոշիով, որովհետեւ ձերքիստակ չի եղել հեղուկ։ Ուզում եմ ասել, որ նման բաների վրա շատ մի կենտրոնացեք եւ ուշադրություն մի դարձրեք։ Հուսով եմ ոչ մի կարեւոր կետ չմոռացա այս ընթացքում եւ մոնտաժելուց չեմ հիշի ու չեմ զղջա, որ մոռացել եմ դրա մասին։ Եվ ինչքան էլ աշխատեցի այնպես խոսել, որ ոչինչ չմոռանամ, միևնույն է, վերջում մոռացա խոսել այն կախարդական յուղի մասին, որի անունը Գերչակի յուղ է։ Յուղ, որը արժի մի քանի 100 դրամ ընդամենը եւ իրոք հրաշքներ է գործում բոլոր նրանց համար, ովքեր ունեն մազերի վատ աճ, ունեն նոսր մազեր, հոնքեր, թարթիչներ։ Եթե ունեք այդպիսի խնդիր եւ մինչ այս չեք օգտագործել Գերչակի յուղ, անպայման խորհուրդ կտամ, որ գնեք ու ժամանակ առ ժամանակ կսեք այն հատվածներին, որտեղ ցանկանում եք, որպիսի մազերը լավ աճեն, դա կլինի ձեր գլխին, թարթիչներին, հոնքերին, որտեղ որ ուզում եք։ Ամենակարևորը, սկսեք այսօրվանից ձեր մազերը լվանալ ավելի քիչ հաճախականությամբ, ավելի լավ լվացեք, մանրակրկիտ ձեր գլխամաշկը մերսելով, ժամանակ առ ժամանակ վերցրեք ձեր սանրը ու շատ երկար ու հաճելի մերսեք ձեր գլուխը ու սանրեք մազերը առանց դրանք պոկելու։ Եվ այն ինչ ասեմ, հա, այդ շամպուն արհեստական է, ստից բաների մասին էլ մոռացեք, եթե իհարկե դուք այնքան ապահովված չեք, որ կարող եք ձեզ թույլ տալ գնել ինչ-որ թանկարժեք բնական հումքից բաղկացած վիտամիններով հարուստ նման ինչ-որ հեղուկ։
Եթե ուզում եք ինչ-որ գիտեք, օրինակ, որ վիտամին D-ն, վիտամին E-ն, վիտամին C-ն, չգիտեմ, երկաթը լավ է ձեր մազերի համար, խնդրեմ, գնեք վիտամին ու խմեք այդ վիտամինը, ոչ թե փնտրեք շամպունի տուփի վրա, որ գրված լինի հարուստը այսինչ վիտամինով, որովհետև դա ուղղակի նկարած է։ Այդ տուփի մեջ վիտամին C-ի կարող է մի նշույլ էլ չլինի։ Այնպես որ վիտամիններն էլ բնականաբար ինձ թվում է դրանք էլ իրենց ազդեցությունը կունենան։ Ես էս մի տարվա ընթացքում եղավ այդպիսի շրջան, որ խմեցի երկաթ, որովհետև դրա կարիք ունեի, ինչ որտեղ կարծում եմ, որ դա էլ միգուցե իր գործը արած լինի, բայց այն, որ մազերին հանգիստ տալը, հաճախ չլվանալը եւ հաճախ դրանք չփենելը իր արդյունքը կտա, վստահ եղեք։ Մի բան եմ ուզում ասել, ես իմ մազերի վրա ունեմ տեղ հատված, որը ես ամեն օր հարթացնում եմ ու ուղիղացնում եմ սրանով, դա այս հատվածի իմ կարճ մազերն են, այս մի փունջ էստեղ, մի փունջ էլ էս մյուս կողմում եւ այս մասում էլ։ Սենց այն կարճլիկ, խուճուճ, այն անկապ մազերը, որ բոլոր ունեն, ինձ թվում է, ով էլ չունի, բախտավոր է։ Ես սրանով ամեն օր, երբ որ արթնանում եմ, այսպես արդեն սովորություն է իմ համար, մի հատ միացնում եմ, մի վարկյան, այսինքն մի հատ տանում եմ վրայով ու վերջ։ Մի օր դրսում էի իմ ծանոթներից մեկի հետ, նայեց մազերիս մաքուրոթի դրսի լույսի տակ, ասեց, մազերը ինչի են այդպես վառվել, ասես նայեց այս կողմին, մի հատ նայեց այս կողմին, ասեց, այդ խոյո մազերը այդպես վառված, ասացի ոնց վառված, ասեց, հա հլո ստեղ նայ, գույնը արդեն ու իրոք, եթե դրսի լույսի տակ նայեք, այս փոքրիկ փնջի գույնը շատ ավելի բաց է, շատ ավելի վառված, սարսափելի վիճակում, քանի մազերը։ Ես իրան բացատրեցի, որ իրենց ամեն օր արթուկով այդպես ուղիղացնում եմ ու դա է պատճառը։ Տեսնում եք ազդեցությունը, որ երևույթս ընդամենը մի անգամ եմ անցկացնում։ Դե դուք պատկերացրեք, որ ամեն օր օպեններ շարունակ կամ շաբաթական մի քանի անգամ այսպես ուղիղացնեք։ Դրա արդյունքում է, որ ձեզ թվում է, թե ձեր մազերը ընդհանրապես չի երկարում, որովհետև արմատից ձեր մազը երկարում է, մի սանտիմետր տակից փշրվում է, մի սանտիմետր երկարում է, մեկը երկարում է, երկուսը փշրվում է, դրա համար տարիներ շարունակ ստեղծվում է տպավորություն, որ ձեր մազերը չեն երկարում, բայց դրանք իրականում երկարում են, ուղղակի ծայրից փշրվում են ու երկարությունը չի երևում։ Իմ մազերի ուրեմն արդյունքը հիմա հենց այսպես կարող եմ ձեզ ցույց տալ, մի տարվա ընթացքում ես ունեմ մոտավորապես այսքան աճած մազեր, ինչը ինձ թվում է շատ-շատ լավ է։ Բնականաբար չեմ պատրաստվում երկարս այսպես պահել, անպայման մազերս կթարմացնեմ, ես չեմ սիրում այդպես ձիու պոչի նման, որ շատ արդեն չափից դուրս երկարում ու արդեն գեղեցիկ չի, ինձ դուր չի գալիս այդպես։ Ուղղակի այն, որ նախորդ փորձից հետո արդեն մեջից վախկա եւ չգիտեմ ու վստահ եմ մազերս, դա է պատճառը, թե չէ սովորաբար ես մազերս կտրում եմ տարեկան երկու անգամ, մի անգամ օգոստոս ամսին, մի անգամ դեկտեմբեր, դա իմ նորմալ, այսպես ասած, ռեժիմն է մազերս կտրելու։ Բայց այս տարի օգոստոսը անցավ ու չկտրեցի, կարծում եմ 1-2 ամսից անպայման, չգիտեմ, պետք է մեկին գտնել ու խնդրել, որ կարգի բերի, ուղղակի պետք է թարմացնել, դժվար չէ թե ինչ որ կտրուկ, այդպես շերտեր կտրեմ այլևս կամ չգիտեմ, որովհետև մինչև վստահելի ինչ որ մեկին չգտնեմ, որ կանի այն ինչ որ իրոք ես եմ ուզում, չեմ վստահի մազերս։ Դե ինչ, հուսով եմ, որ այսօրվա այն վիդեոն, որին երկար էիք սպասել արդեն, կտա իր արդյունքը, կհետևեք խորհուրդներին, այսօրվանից կսկսեք ավելի խնամքով, ավելի խելամիտ վերաբերվել ձեր մազերին, ու եթե որոշեք հետևել այս կարևոր կետերին եւ ունենաք լավ արդյունք, խնդրում եմ, որ հետ գաք ու այս վիդեոյի տակ գրեք ձեր մեկնաբանությունները։ Ես շատ եմ սիրում կարդալ ձեր մեկնաբանությունները, մեծագույն հաճույքով պատասխանում եմ, այնպես որ շարունակեք լինել ակտիվ։ Ես բոլորիդ շատ-շատ-շատ սիրում եմ եւ ասում եմ, որ կհանդիպենք հաջորդ բլոգում։ Բաչկներ։